Եվ բարի գալուստ լիով գեյմեր հայկականալիք, ձերետ իշպես միստ ես եմ լիովը, ու տղեկջան եսօր նկարմ եմ իմ առաջի զլպեն, հիմա մեր մոտ գոլդա, փորձենք վերցնել, ու գոլդը վերցն, օրա լավ, ոչ չվերցրի, լավ տղեկջան, շնորավորում ենք ակտիվ է սմոկուն, և սպասում ենք հաջորդ գոլդին. Ու տղեկջան, շարնակում ենք մեր վիդյոն, էլի գոլդա, տենանք տեղը, հա հինը տեսա, կցեց, կհասնեմ տենաս, ու գոլդը ուտում եմ ես, շնորավորում ենք ինձ և սպասում ենք հաջորդ գոլդին, ու տղեկջան, շարնակում ենք մեր վիդյոն, մեր մոտ կանտեներ, կցեց, Եսա վերցնեմ, այն կարամ վերցնեմ, արա, լավ վերցնում աս լավա պարհոմ ենքոն, շնորավորում ենք իրանց և սպասում ենք հատ, ու տղեկջան շարնակում ենք վիդյոն, էլի գորդը, կանտեներ, արա չէ լավ, կոնք չի, Հավայ, դավայ, դավայ, բրտեք, լավ, գոլդ ուտում ատո 1962-ը շնորավորում ենք իրան և սպասում ենք հաջորդ գոլդում, ու տղեկ ճան էլի գոլդ, հեսա գոլդի տեղն է տեսանք, փորձեմ վերցնեմ, դզեց գոլդին մենակ են, ու տղեկջան շնորավորում ենք ինձ և սպասում ենք հաջորդ գոլդ, չէ որ ասա, ու տղեկջան էլի գոլդ, տենանք գոլդը ու որ տեղա, հեսա տղեկջան տենանք կհասնեն, հեսա ու տղեկջան երևի ես վերցնեմ, վայ, արա վոլ, իկ ես բան, Լավ տղեր ճան, շնորավորում ենք սպես ուտողին, ռասնեի նիկոյին, ոպշեմ, ու աստում ենք առաջ, ու տղեր ճան, էլի մեր մոտ գոլդա, հաղում ենք պես ոշնիցակ արտայում, փորձենք գոլդը վերցնել, ու գոլդը վերցնում եմ ես, ու տղեկ ճան էլի գոլդ, տեղը տեսել է, փորձենք վերցնել, հավայ կանտենը, լավ է արա, հնացին, դավայ, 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 ու դզեց գոլդը վերցնում եմ ես, շնորավորում ենք ինձ ու սպասում ենք հաջորդ գոլդը, ու տղեկ ճան էլի գոլդ, տեղը տենանք որ տեղա, Ես ատեղը տեղջըն, մենակ ես են հան երևի, լավ արա ես աբիժնիկը խպես կենց գոլդը, լավ եղավ, կեզը չի ասնում, ու գոլդ ուտումակ կարտում է, շնորավորում ենք կեզ բրատես, ու սպասում ենք հաջորդ գոլդի, ու տղեկ ճան էլի գոլդ, մոստի վրայա տեղը, կանտեներ, խնդրում եմ, կանտեներ, ալավ, սովորական գոլդա, ու հիմա գոլդը վերցնեմ գէ, ձեց, շնորավորում ենք ինձ, և սպասում ենք հաջորդ գոլդին, ու տղեկ ճան էլ գոլդ, տեղը տեսել, ճիշտ տեղը չեմ տեսել, տենամ որ տեղա, տեղը տեսանք ու շնորավորում ենք ինձ, տղեկ ճան և սպասում ենք հաջորդ գոլդին, ու տղեկ ճան էլի գոլդ, մի վարկյան չանցած էլի գրեց, տեղը տեսնեմ որ տեղա, արա լավ է, հա տեսա տեղը,
Вахарача срети. Лав, шнуровал мой контейнер танкерин. Я спасу мой хаджот болди. Утрет я нолиц болт. Тера тесне. Ура голди. Ола контейнер. Хиста. Флікеве шнуровуємо кейс і спасуємо хаджорт голдін. У Терекчан, ескану бавартуємо, єреві дзесь дургіка, цей етер льове, ченк ворану лайкере, хаджорт цьому болорі.